Գյումրու ժողովրդական գործիքների պետական անսամբլը շենքային խնդրի առաջ է հայտնվել։ Բանն այն է, որ դեռևս 2016 թվականին Գյումրու ավականու որոշմամբ այն տնակը, որտեղ նվագախումբն անցկացնում է փորձերը, անհատույց օգտագործման իրավունքով տրվել էր նվագախմբին, սակայն բարերարներ են հայտնվել, որոնք ցանկություն ունեն գնել տարածքն ու կառուցապատել այն։ Իմ ամբողջ կյանքը 30 տարի մետեղ որ մտնեցին ամբողջ օրը։ Դու ի՞նչ գսեք, դու հոգի դու չգերա դա արվեստն է։ Ես չեմ պատկերացի առանց արկեստերի, առանց ես նվագախմբի, առանց ես մշակույթի երկի, ժողովրդական երկի մշակույթի, չեմ պատկերացրել։ Նվագախմբի անդամներն անհանգիստ են, մտավախություն ունեն, որ փողոցում կհայտնվեն։ Այս անբարեկարգ տնակում արդեն 30 տարի են փորձեր անցկացնում, ձմռան ցրտին ու ամռան տապին դիմանալ մի կերպ է հաջողվում, բայց տարածքը զիջել չեն պատրաստվում։ Ինչպես ասում են, այդ չարաբաստիկ մտածելակերպը, այսինքն լավ մտածելակերպը խատարվեց, որովհետև այստեղ եղան մարդիկ, ովքեր ցանկացան նաև այս տնակի տարածքում նոր շենք սարքել, թե հիմա եթե քաղաքը գտնում է, որ քաղաքին անհրաժեշտ է չեն գտող սարքին, բայց նաև այսքան տարիներ գործող նվագախմբին իրեն համապատասխան արժանիքներին համապատասխան պետք է նոր հատկացումներ լինեն, իմ կարծիքով փաստաթղթային բաներ պետք է լուծվեն, հարցեր պետք է լուծվեն, որպեսզի մենք կարողանանք այս տարածքը տրամադրենք, որովհետև 16 թվականին հատկացում եղել է, հիմա արդեն ուզում են նորից չեղարկել այդ հատկացումը։ Տարածքի նկատմամբ հետաքրքրություն ունի Նյու Յորքում բնակվող հայ բժիշկ մեծ բարերար Հովանես Օյունջյանը։ Վերջինս պատրաստակամ է նվագախմբի համար տարածք գնել, բայց այն, ինչ առաջարկվել է նվագախմբի սրտով չէ։ Ուզում է Օյունջյանը ստեղ ֆիլհարմոնիկի տալիչ սարքի, այդ տարածքը հերիք չի անում, ուզում է մեր տարածքն է վեցնեն, բայց մեր տարածքը վեցնելու համար մեզ տեղ պետք է տան, տարածքը առնեն տան, որ մենք գնանք մեր աշխատանքը շարունակենք, մենք չենք կարող փողոց մնանք, որտեղ պետական 32 տարեկան է մեր կոլեկտիվը, 30 տարի աշխատում է տոմիկային պայմաններում։ Դե մենք հատիմանալով ուզեցանք բարձրացնենք մեր խնդիրը, որովհետև այս տարածքը 30 տարով հարատուցված է արկեստերին, և մեզ բացատրեցին, որ մենք այսօր մարդ պետի մոտենք, մեզ բացատրեցին, որ այս տարածքին ձեր չեն տա ինկան ժամանակ, մինչե որ նորը չէ կարուցվի և մենք չտեղափոխվենք նոր կարուց, նոր դրանց հետո կարող են այս հանդեն և շինեն այդ ֆիլհարմոնիկ տալիճը, որը պետք է Օմջանը կարուցի։ Նվագախմբի անդամները հանդիպել են Շիրակի մարզպետի հետ, վերջինս խոստացել է խնդրին օր առաջ լուծում տալ։ Տեղը հարմար է, ուղղակի իր մեջ հարգավոր է շինարարական աշխատանքներ կատարել, որպեսզի հարմարեցրի արդեն նվագախմբի գործունեության համար։ Դեռ հատկացված չէ, նախնականով էս է նախատեսված այս շենքի համար, միշտ եղել խոսակցություններս այս շենքի մասին են գնացել։ Ես տեղեկություն ստացա, որ այդ շինությունը, որի մասով որ մենք խոսում էինք, այդ շինությունը վաճառել են։ Ես հանձնարարեցի մեր քաղաքաշինության վարչությանը, որ քաղաքում փնտրենք այլ շինություն, որ տեսնենք համապատասխանում է այդ գնայինը, ներդնողը կարողանում է արդյոք այդ շինությունը գնի, որ ժողովրդիկների նվագախումբը տեղափոխվի այդ նոր շենք, և մարդիկ, ներդնողները իրենց ներդրումը կատարեն, որի համար մենք մենակ ուրախ ենք։ Կարող ենք նաև այդ ամենը առաջարկությամբ հանդես գալ քաղաքապետարանին, որ ավականու նիստում պայման դնենք, որ արդեն ֆիքսված թղթով պայման դնենք, որ շինարարական աշխատանքները կսկսվեն այն ժամանակ, երբ որ նվագախումբը տեղափոխվի այլ պայմանի։ Այժմ Գյումրու ժողգործիքների համար նոր տարածք է որոնվում, մինչև տարածքի խնդիրը չլուծվի, նվագախումբն իր տնակից մեկ քայլ անգամ չի հեռանա։ Հեղինե Մանուկյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։